Բարև ձեզ, սիրելի ընկերներ, մենք ուրախ ենք նորից ձեզ ողջունելու Արևմտյան Հայաստանի Երևանյան տարածքում։ Ինչպես գիտեք, այսօր մենք ունենք գիտաժողով նվիրված Արցախը, Արցախի խնդիրը այսօր թեմային։ Արցախի խնդիրը, ինչպես միշտ, այսօր ևս արձեական է, առավել ևս կապված այս պատերազմական իրավիճակի հետ և շրջանառվող այն տեսակետների հետ, ճանաչել Արցախը, թե ոչ։ Այսօր մենք կաշխատենք պարզաբանում տալ, ինչքանով է Արցախի ճանաչումը այսօր ի նպաստ հայկական հարցին։ Մենք գիտենք, որ այսօրվա պատերազմը ուղված է ամբողջ հայկական լեռնաշխարհի դեմ, թուրքական աշխարհը ցանկանում է վերջացնել երևի հայկական հարցը փակել, ուղղակի ինքը սկսել է Արցախից, որպեսզի կարողանա հետագայում վերջնականապես վճռել հայկական հողերի հարցը, բայց դա իհարկե մենք համոզված ենք, որ չի ստացվի, որովհետև մենք կանք և պայքարում ենք։ Ուրեմն, այդ հարցով Արցախի հարցը այսօր ելույթ կունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, որը կաշխատի հնարավորինս մանրակրկիտ ձեզ պարզաբանել այդ հարցը։ Այսօր ինչպես ենք մենք տեսնում, Արևմտյան Հայաստանի Հանրապետության տեսլականը նա կներկայացնի, բայց մենք բացի այս մեկ հարցից ունենք ևս երկրորդ մի հարց, որը հիմա կլինի առաջինը, քանի որ տղաները այսօր անսպասելի մեկնում են, ջոկատը մեկնում է։ Մենք ունեինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության մեդալների հանձման արարողակարգ, հիմա մեդալները մենք կհանձնենք նրանց, ովքեր այս պահին այստեղ են։ Այստեղ մեր դահլիճում այսօր ներկա է գնդապետ Համիկ Սայազյանը, որին մեծ սիրով կհանձնենք այս մեդալը։ Ծառայում եմ հայրենիքին։ Այո, եւ Արևմտյան Հայաստանի։ Այո, հայրենիքը ընդհանուրը հայկական բարձրավանդակը։ Այստեղ ներկա է նաև Հարություն Հակոբյանը, որը այսօր տանում է ջոկատը, դրա համար այսօր մի քիչ հավում եք նաև իրեն։ Ծառայում եմ Հայաստանի։ Այո, Վանիկ Աբրահամյանը, կներեք Վանիկը։ Արի արամայիս։ Մնացածը դիտարկավոր է։ Մնացածը պատրաստ է։ Գիտեք, շատ դակրքիր է ինձ համար, այդպես պատկերավոր է իմ զին եղբայրները, անոնք որ իրենց հետ բոյկացինք, իրենց հետ այդ աշխարհին մեջ ապրեցինք, այդ կյանքը ապրեցինք և պիտի շարունակենք ապրելու։ Այո, ճիշտ է, որ այսօր 30 տարվան պես չէ առաջ, այսօր այդ պատերազմը ընդհանուր Հայաստանի հարցն է, ոչ միայն Արցախի։ Եթե մենք այսօր կկենտրոնացվենք մի հատ և մի հատ Արցախի վրա, մենք կսխալվենք, ընդհանուր մեր ռազմավորությունը կսխալվի, և եթե մեր ռազմավորությունը կսխալվի, մենք մեր ուժերը կգործվենք։ Այդոր համար, ինձ համար նորեն կսեմ ձեզ, մեծ պատիվ է, որ կարողացա փոխանցել արշականեշաները հայկական լեգիոնի Արևմտյան Հայաստանի կողմեն, կպատկերացնեք, երբ կխոսինք Արևմտյան Հայաստանի, կխոսինք այսօր ամագարկի, մի ամագարկ մը, որ ամեն ինչ գնե, ամեն օր գրվելու, որպեսի իր կյանքը գոյատև է, ասենք է, որպեսի Արևմտյան Հայաստանը կոնե ամագարկով գոյատև է։ Ես որպես նախագահ տիտրոս չէ նախագահի, պատասխանատվությունն է իրականության։ Այդոր համար մենք այդ աշխատանքը պիտի շարունակենք, այդ գրիվը պիտի շարունակենք, և ճիշտ է, որ թուրքերը արդեն ծրագիր ունին մեր վրան,
Հայաստանի Հանրապետության վրա էլ ծրագիր ունին թուրքերը, աշկ ունին թուրքերը, մենք չենք թողնելու։ Այդ շարժման մեջ նեմ, ես կգանչեմ Յուրի Հովանյանը։ Յուրի Հովանյան որոշեցի Արևմտյան Հայաստանի քաղաքացի էր լաս, իմացեք, որ ամեն մեկը, ամեն անձը, որ ինքը գուզե Արևմտյան Հայաստանի քաղաքացի էր լա, ինքը գաշխատի, ինքը գծարայե Արևմտյան Հայաստանի վերագայնելու։ Ասենք թե Արևմտյան Հայաստանը կվերագայնվի իր ժողովրդի հետ։ Իմի անշուշտ պետք է ճիշտ պատկերացնեք և ճիշտ հասկանաք ինչքան կարևոր կայլմն է։ Արի եղբայրս։ Պարգևատրման արարողակարգը մենք ավարտեցինք, հիմա շարունակենք մեր գիտաժողովը և սիրով ես խոսքը փոխանցում եմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Աբրահամյանին, որը արդեն ինչպես ծանոթեք կխոսի Արցախի ուրեմն թեման այսօր, ինչքան կարևորությունը այդ խնդրի շուրջ մենք այսօր զեկուցումը կսկսի։ Մեր այսօրվան գիտաժողովը ուղղված չէ բացադրեմ ձեզի ընտանուր զինվորական վիճակը։ Մեր այսօրվան ժողովը ուղղված է ավելի ճիշտ ներկայացնել ինչ կկատարվի իրավանական տեսանկյունեն և ինչու մենք մեր իրավունքն է այսօր ադգրիվը տանել, այսօր ադդիմադրությունը տանել և այդպես ընել, որպեսզի մենք կարողանանք և փրկել մեր հայրենիքը և փրկել մեր ժողովուրդը։ Հիմա անշուշտ կտեսնակ, որ մեր վիճակը բավական զանդր է, ես կուզեի, նորեն գսեմ, գիտաժողովը զինվորական բացադրությունները չեն, բայց կուզեի քիչ մնալ, ձեզի ներկայացնեմ, ինչ կկատարվի։ Ահա, ինչ որ կտեսնակ, ինչ որ գաբույտ է, այդ թուրքերն են, որ այդպես մտան այսօր, որ հիմա կխոսենք Շուշի վրա, շատ կենտրոնացված է, իշքան որ ասկացա ամսուն 9 իրենց ինչ օրն է։ Վերոշակի օրն է։ Հա, վերոշակի օրն է, ասենք թե 2 օր մնացա։ Եվ անշուշտ, ինչպես որ կտեսնակ, իրենց երկրորդ քիծը ուղված է Լաչինի Միջանցքի վրա, իրենց նպատակները Շուշինն է և Լաչինն է։ Ուսիսայի կողմեն ավելի վիճակը, ասենք թե, ավելի լավ է, բացի Թալիշի կողմերը չգրցան ավելի խոր մտնել Մարդագերդի շրջանում։ Արսը ինչ է, ինչ կկատարվի այստեղ, ինչու անոնք թուրքերը, և հիմա ես երբ կխոսիմ թուրքերու մասին, կխոսիմ Թուրքիա մասին, որովհետև Ադրբեջանը գերեվա, որ այդքան բան չունի իրեն գարկավիճակը շատ փոխվեց, Ադրբեջանի ինքնիշխանությունը շատ փոխվեց, եթե Թուրքիան է, որ արդեն Ադրբեջանի բանակը ղեկավար է, կնշանակի, որ Ադրբեջանը գործովել է իր ինքնիշխանության ամենեն կարևոր մասը։ Կնշանակի, որ մենք կխոսինք Թուրքիո մասին այսօր։ Եվ կխոսինք Թուրքիո մասին, չենք կնար անջատել Թուրքիան և Արևմտյան Հայաստանը։ Հետո կանդրադառնամ այդ խնդիրի վրա։ Այդոր համար, ինչ իրավունք ունի այդ թուրքական բանակը մտնել մեր տարածքի վրա և ինչու աշխարհը կլրի, խնդիր մնա։ Ասենք թե ուր են այստեղ մարդուն իրավունքները, ամբողջականության տարածքի իրավունքները, պետության իրավունքները, ուր են։ Ասենք թե մեզ հետ կապված գերեվա, որ այդ իրավունքները չեն աշխատում, բայց այդ իրավունքները կաշխատին
թուրքերուն են համար, Գաշխադին ադրբեջանցիներուն համար, Գաշխադին ջիհադիստներուն համար ադիրավունքները, Գաշխադին, ասենք թե բոլորին համար, բացի հայության համար։ Խնդիր մնա։ Հադոր համար ինչ գերեվա, գերեվա որ ամեն ինչ կենտրոնացված է մեր վրան։ Գերեվա որ արդեն մենք պետք է ճիշտ հասկանանք ինչի դեմ կգրվենք եւ ինչ ունենք ունելու։ Եթե մենք չենք հասկանալ ինչի դեմ կգրվենք եւ ինչ ունենք ունելու, մենք պիտի շատ շուտ թուլանանք։ Եթե ես գսեմ ծերի, մինչեւ քարունը պետք է դիմանանք, չի նշանակե որ մինչեւ տեք դեմպերը, կնշանակե մինչեւ քարունը, կնշանակե որ ադբես մենք մեզի պետք է կազմակերպենք ամբողջ հայության մասին է խոսքը, որովհետեւ մինչեւ քոնե, մինչեւ քարունը դիմանանք։ Գասկնակ, ասենք թե ինչքան սա քաղաքականություն չէ, սա ավելի շատ ռազմավորությունն է, որովհետեւ մենք կարողանանք մեզի կազմակերպել բոլորս միասին եւ սկսենք, ասենք թե հասկանալ, որ ադբադերազմը անուն գուզեին, որ 15-որվանը լա կամ 1-շաբթվան մեջը լա, դուրս պիտի գա, որ մենք ադբես պիտի դիմանանք, որովհետեւ ադբադերազմը իրեն վերջը լա։ Նպատակը ադ է։ Անոնք Թուրքիան ոյեբե ցևով Թուրքիանի վերջը վերջի վրա աշխատենք։ Հիմի ես ինչ կուզեմ ասեմ, այդ աշխարը հայկական լեռնաշխար է եւ այդ աշխարը հայկական է, ուզած չուզած, եւ շատ հետաքրքիր է, որ Արևմտյան Հայաստանի կողմեն, որ մենք միշտ բնիկության վրա աշխատեցանք, այսօր նույն դղաները, որ գերտան առաջիկիցին, անոնք գերտան, որովհետև իրենց խողն է, իրենց համար բնիկ կզգան։ Եվ հադոր համար մենք այսօր հրավիրեցինք տարբեր դեսպաներ, այսօր հրավիրեցինք տարբեր դեսպաներ, որպեսզի անոնք կար լսեն, որ հայը ինքը փոքրամասնություն չի ներգայացնի իր հայրենիք, իր բնորանի վրա, հայը բնիկ է իր աշխարի վրա։ Եվ դուք, ասենք թե, հիմա ինչ կա, Արևմտյան Հայաստանեն դեղափոխեցիք Արևելյան Հայաստան, ասենք թե մեկ սարից մյուս սարը դեղափոխեցիք, չի նշանակե, որ դուք արդեն փոխեցիք ձեր աշխարը, ձեր աշխարը, նույնպես օրինակ Էրզրումի հայերը դեղափոխեցին Ջավախք, այդո ինչ, ինչ փոխվեց, իրենց համար, ոչ մի բան։ Այդ ամբողջը մերն է, մեր եւ մերն է եւ ճանաչված է ադբես։ Ադալ պետք է աշվի առնեք, որ աշխարը գիտի, որ սա մերն է։ Ապի դեսեք, բայց եթե աշխարը գիտի, որ սա մերն է, ինչու աշխարը դիգում չի կայնի մեր իրավունքներուն։ Կպատասխանենք։ Այդ աշխարը, նորեն գսեմ, հայկական լեռնաշխար է։ Այդ հայկական լեռնաշխարի վրա թուրքական ուժերը, Ալո, մինակ թուրքական ուժերը չեն, բեդություն է, բեդությունն է, որ ցեղասպանություն կգադարի։ Ասենք թե շատերը գլսեք, հրյաները մասնակցեցին, երի թուրքերը մասնակցեցին, մի մաս հայերն ալ միացել են իրենց, այդպես բաներ գլսեք, ճիշտ է, բայց վերջի վերջո պետք է իմանաք, որ ցեղասպանությունը պետական ծրագիր մնե, պետական։ Կնշանակե, որ Օսմանյան քայցությունը, Օսմանյան քայցության մեջ 3 հատ կառավարության, հիմա արդեն երևա, որ ոչ մինակ 3 հատ, մյուս կառավարությունները որոշեցին հայի ոչնչացնել։ Եվ այո, ճիշտ է, այսօր ցեղասպանությունը կկատարվի։ Այո, մեր ժողովրդի անդեմ։ 2 միլիոն զոհ մեր գոմեն, Հարևմտյան Հայաստանի գոմեն, 2 միլիոն զոհ դվենք։ Այդ 2 միլիոն զոհ մեզի համար ոյևէ ձևով ողջ են։ Ապի դեսեք, ինչպես զոհված են, ինչպես ողջ են։ Անոնք ուժ են։ Այդ ուժն է, որ գստյածի մեր մեջ, այդ բանակը, հոգի բանակը, այդ հոգի բանակն է, որ մեզի գտանի մինչև սարերը, գուզեմ ճիշտ ասկնակ, ինչպես մենք գերտանք առաջիկիցին։
at hoki at 2 million zoeru hokidn e vor mezi gpergen mezi gdanin gakhni paner gsem ima mezi gdanin sarerum yev mezi ande goknen ush dalu amar vor besi meng karoganan gervel at hokinere ima ga abidesek inzi լավ օքիները շատ լավ բան է բայց պետք է ունենան համապատասխան զենքերը տեխնոլոգիաները ամեն ինչը ճիշտ է այդ բادرեսման մեջ գա նյութական մաս եւ գա ոչ նյութական մաս իմացեք եւ եթե չգայի մեր չգար մեր գողմեն ոչ նյութական մասը մենք չենք գնալ դիմանալ ինչպես հիմա գդիմանանք մինակ զենքով tankov, avtomatov, ինչ գուզեք, այդ մեծ չէ պատերազմը, գա ուրիշ բաներ։ Իմացեք, եւ որ երտակ առաջի գիծին, այդ ամեն ինչ կտեսնակ ձեր աչքերով։ Այդ ոչ նյութական աշխարը, որ թիկուն կգայնե մեզի։ Ցեղասպանության ժամանակ Ռուսաստանի զորքերը Անտրանիկի ժողկերուն հետ մտան Արևմտյան Հայաստան մինչև Էրզինջան։ Այո։ Այն ժամանակ մտան մինչև Էրզինջան եւ առաջին հիմա ամսուն 11-ը պիտի աշխարհը պիտի նշե առաջին պատերազմի զինատատար։ Չէ՞։ Ամսուն 11-ը։ Առաջին զինատատարը առաջին ամաշխարհային պատերազմի դատարվեցավ Արևմտյան Հայաստանում։ Դեկտեմբերի 17-ը 1917 ասենք թե մոտ այսօրվա 11-ի զինատատարից մեկ տարի առաջ շատ կարևոր է որ իմանանք որ Ռուսաստան եւ Թուրքիա ստորագրեցին զինատատարը առաջին համաշխարհային պատերազմի զինատատար Արևմտյան Հայաստանի տարածքում եւ ինչերին Ռուսերը, որ արդեն զինատատարը ստորագրեցին, որոշեցին հետ քաշել։ Հետ քաշելու առաջ ճանաչեցին Տաշկա Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքները մինչև անկախություն։ Ռուսաստանի կողմեն։ Առաջին միջազգային ճանաչում մեր պետականության Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը։ Ռուսաստանի կողմենն է։ Այո։ Բոլշևիկյան Լենինի դեկրետով անոնք ճանաչեցին մեր անկախություն։ Աբիդեսեք, բայց ինչ կդարվեցավ։ Անոնք հետ քաշեցին եւ թողեցին Արևմտյան Հայաստանը մեզի, թողեցին Արևմտյան Հայաստանը Անտրանիկին։ Եվ Անտրանիկը գնանք ուսումնասիրել ինչու չգրսավ դիմանալ։ Չգրսավ իր բանակով ամբողջ Արևմտյան Հայաստանը պահպանել։ Գրնանք ուսումնասիրել ինչու, բայց այսօրվան մեր թեման չէ։ Մենք անդրադառնանք ադխնդիրի վրա։ Ճանաչեցին Արևմտյան Հայաստանը որպես անկախ մաս եւ հետ քաշեցին։ Այս կոմեն ես շնորհակալ Ճանաչեցին ինչպես առանց սահման։ Ճանաչեցին Արևմտյան Հայաստանը ռուսերը առանց սահման։ Սա պետք է նշված լինի ձեր մոտ։ Սահմանը սկսել է Ուիլսոնի սահմանը, ինքը ճանաչումը ստացավ, ասենք այս ստորագրությունը ստացավ նոյեմբերի 22-ը, 15-ից հետո։ Բայց մինչև Ուիլսոնի սահմանը Մեր Արևմտյան Հայաստանը սահման չուներ։ Ասենք թե ռուսերուն համար Արևմտյան Հայաստանը սահման չունի։ Արևմուտքի համար Արևմտյան Հայաստանը սահման ունի։ Այդտեղ գուզեմ որ ճիշտ ասկնակ, որովհետև ռուսական զորակիրը Արևմտյան Հայաստանին հետ կապված նույնը չէ Արևմուտքի զորակիրի հետ։ Բայց զորակիր կա, որովհետև ռուսական դեկրետը այսօր գտնվի Ռուսաստանի սահմանադրության մեջ։ Ինչու։ Եթե գիշեք եւ սովետը
հուզեց, ասենք դե բաժնվեցավ։ Ամիջապես Ռուսաստանը ներգրավեց իրեն որպես իրավահաջորդ, սովյետի իրավահաջորդ։ Վերջ ամիս վերջ Ռուսաստանը հետ եկավ իր որոշումի եւ իրեն ներգրավեց որպես ամբողջ Ռուսաստանի, ոչ միայն սովյետի, շարունակական պետություն։ Կնշանակե, որ ռուսական դեկրետը, որ գտնվի առաջին սահմանադրության մեջ Ռուսաստանի, ուժ ունի մինչև այսօր։ Իրավանական տեսանկյունեն Ռուսաստանի մեջ արդեն ճանաչված է Արևմտյան Հայաստանը որպես պետություն։ Հետո ինչ կատարվեցավ, կատարվեցավ, որ մայիս 30-ին եւ ոչ մայիս 28-ը, որովհետեւ մայիս 30-ը մայիս 28-ը Ադրբեջանի անկախության օրն է, իմացեք, մայիս 30-ը Թիֆլիսում մի գուսակցական խումբը հայտարարել է, որ ինքնիշխան է հայկական դարաշրջանի վրա, անկախության մասին չէ խոսքը, իրականության ինքնիշխան է հայկական դարաշրջանի վրա եւ շնորհիվ Սադարաբադի դիմադրությունը։ Ես չեմ ասել ախտանակ, կսեմ դիմադրություն, որովհետեւ եթե կնշեմ, որ Սադարաբադը մեզի համար Արևմտյան Հայաստանի գոմեն ախտանակ մնե, ինչ մը իրականության հետ չի բռնում։ Սադարաբադը Արևմտյան Հայաստանի համար չի կրնա ախտանակը լա։ Սադարաբադը դիմադրության մնե, ասենք, եւ անշուշտ շատ կարեւոր դիմադրություն մնե Արևելյան Հայաստանի պաշտպանելու համար, Արևելյան։ Բայց Սադարաբադին մեկ շաբթից հետո քացին այդ գուսակցական խումբը, քացին Բաթում եւ կեմալիստներուն հետ ստորագրեցին մեկ հատ պայմանագիր, Բաթումի պայմանագիր, որտեղ Հայաստանի անդրաբերության իրենց համար այդ բուջուլիկ մասն է, եւ այդ բուջուլիկ մասն է, որ այսօր ուզեն իրականացնել թուրքական ուժերը։ 10,000 քառակուսի կիլոմետրն է առանց Զանգեզուր, առանց Արցախ եւ մնացածը, Սևանի գեսը անշուշտ չի գա։ Իմացեք, որ սա այս ծրագիրը այսօրվան թուրքերուն ծրագիրն է։ Հիմա մենք որ հիմա գխոսենք Արցախի անկախության մասին, օրինակ, եթե մենք ամեն ինչ գկենտրոնացվենք Արցախի վրա, մենք ինչի մասին գխոսենք։ Մենք գխոսենք 4,000 քառակուսի, ասենք Արցախը իրականության Լեռնային Ղարաբաղ, վերջի վերջո, որովհետև ընդհանուր Արցախի մասին չէ խոսքը, ինչպես որ կտեսնակ։ Սա այդ քարտեզը տրոֆեմն է իմ կողմեն, որ ես այդ տրոֆեն, որ առաջինն եմ, որ մտա իստիսու դակչուրերը, Կելբաջաղի ազատագրումեն հետո մտա իստիսու եւ մտանք մի տեղ եւ այդ քարտեզը տեսա։ Այդ քարտեզը կուզեմ ցույց տամ ձեզի։ Ես գխոսիմ 30 տարի առաջ, արդեն թուրքերը 30 տարի առաջ նույն ծրագիր ունին, քան թե հիմա, քան թե 1918-ը, ունիսի 4-ին, նույն ծրագիրը, իրենց համար Ադրբեջանը սա է։ Գրման նույնիսկ ասել, բայց ձեր գուսակցական խումբը ընդունել է այդ ծրագիրը։ Բաղը միշտ միտեսեմ, դուք ստորագրեցիք այդ պայմանագիրը Բաթումի, միտեսեմ, բայց այդքան էս չի։ Հիմա կպատկերացնեք, ինչ կսպասեն մեզի հիմա, այսօր։ Զանգեզուր չի գա, Արցախն է անշուշտ։ Ադոր համար, երբ կխոսինք Արցախի մասին այսօր, չի պետք է կենտրոնացվենք մինակ եւ մինակ Արցախի խնդիրի վրա։
Եվ կո խոսենք Արցախի անկախության մասին, մենք չի պետք է կենտրոնացվենք մինակ եւ մինակ Արցախի անկախության վրա, մենք պետք է կենտրոնացվենք ամբողջ Հայաստանի անկախության մասին, Հայաստան պետության, այդ կարտեսը իրականության, այդ Հայաստանն է, որ Ռուսաստանի կողմեն ճանաչված է, առանց սահմաններ, սահմաններ չի գա, նույնիսկ գրնակիչներ մինչև կամշլի ռուսական ծրագրերով, մենք, կամ կեսապը, այդոր համար, որ մենք խոսինք Արցախի անկախության, մենք կուղենք, կգենտրոնացվենք մի 4000 քառակուսի կիլոմետրի վրա, եւ այդ 4000 քառակուսի կիլոմետրը իր պայմաններով ոչ մի ձևով օգտակար չէ մեր հայկական հարցը լուծման, վերջնական լուծման ներկայացնելու համար։ Օգտակար չէ, ինչու օգտակար չէ, բացատրեմ ձեզ, ինչ գսեն, թուրքերը ինչ գսեն, թուրքերը գսեն, մենք պատրաստ ենք ամենեն բարձր ինքնավարություն դալ Լեռնային Ղարաբաղի, ամենեն բարձր ինքնավարություն, նույնիսկ անկախություն, ինչու չէ, ես կավելացնեմ իրան, բայց պայմաններ կան, պայմանները է, որ 1 միլիոն թուրք դեղափոխվի ադդարասներու վրա, պայմաններն են, որ քվարդությունով որոշվի Լեռնային Ղարաբաղը եւ Հայաստանի անդրադեպության միացումը, եւ պայմանն է, որ վերջի վերջո Լեռնային Ղարաբաղով, որ կստանա ամենամեծ գարկավիճակը իրենց համար, թուրքն էլ այստեղ իրավունքն էլ կստանա դատական պրոցեսները սկսել Լեռնային Ղարաբաղի դեմ եւ ինչու՞ չէ Հայաստանի անդրադեպության դեմ։ Ասենք եթե մենք ընդունենք մինակ Արցախի անկախության խնդիր, առանց աշվիարներով, որ մենք ունենք 10 միլիոն պախիստականեր, առանց աշվիարներով, որ մենք ունենք 500,000 ադրբեջանի հայության պախիստականեր, առանց աշվիարներով, որ մեր Արմենիան Հայաստանի պետականությունը դուժվել է եւ մինչեւ հիմա գույմա մեր դարաշները օկուպացված են, առանց աշվիարներով, որ գոդորեցին եւ գոդրեցին մեր ամբողջ ժառանգությունը եւ ամեն ինչը, ինչպես որ գտեսնակ այստեղ, առանց աշվիարներով, որ 100 տարվան մեջ իշքան վնասները մենք որպես Արմենիան Հայաստանի հայ ստացել ենք, մենք պիտի մինակ եւ մինակ այսօր սպավենք Արցախի հարցով։ Այդոր համար ուզեի ներկայացնեմ ձեզի այս վիճակը, որ չի համապատասխան իրական իրավանական պատետիտ հետ, չի համապատասխան, եւ նույնիսկ չեմ հասկանում, ճիշտ ասած, որտեղ են եկավ, որ այսօր մինակ եւ մինակ պիտի կենտրոնացվենք Արցախի անկախության հարցով։ Ուզեի բաց մնա մեր հարցերը եւ պատասխանները, որպեսզի կարողանանք խորանալ տարբեր խնդիրների վրա։ Ուրիշ բան կուզեի վերջանալու համար, կուզեի ցույց տամ ձեզի, այդ ՄԱԳ-ի որոշումները, որ շատ ադրբեջանցիները շատ գբորան այդ մասին, այդ 400 որոշումները, այդ որոշումները ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի որոշումներն են, որտեղ Քելբաժաղը պետք է տանք, որտեղ Ֆիզուլի, Ջաբրայել, Ռուբատլի պետք է տանք, ասենք թե մոտ 7 շրջանները, որ հայկական շրջաններն են իրականության, որ պետք է իբր թե արդեն առանց խոսելով տանք, հետո արդեն կսկսենք մտածել,
Լեռնային Ղարաբաղը, որ բոլորը գսեն Արցախ, բայց գապ չունի Արցախին հետ, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակին։ Ատկան սկսելու համար խոսքը կփոխանցեմ ձեզի, եթե բամը գուզեք ավելացնել։ Ես 4 բանաձևերն էլ ընդունվել են 93 թվականի պատերազմի ժամանակ, եւ միջև այսօր ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նորից անդրադարձ չի արել, անդրադարձը պիտի լիներ մոտորերս, բայց ինչպես գիտենք, Անգլիան ընդդիմացավ եւ չմտավ այս հարցը նորից էլ անվտանգության խորհուրդ, դա ինչի մասին է խոսում, ես կուզեի, որ մենք ձեր հետ հասկանայինք, որ հայկական հարցը մնաց բաց, որ հայկական հարցը չի լուծվելու, ոչ Արցախի ճանաչումն է մեզ համար հարցի լուծում, ոչ մի բան, մեր հարցը կլուծվի մենակ այն ժամանակ, եւ որ մենք վերջնականապես կլինենք մեր բնորանում, կազատագրենք Արևմտյան Հայաստանը, եւ մենք արդեն կստեղծենք Հայաստանը, այն Հայաստանը, որի քարտեզը, որի սահմանները այսօր ընդգծված չեն, ինչպես նշեց պարոն Աբրահամյանը։ Իսկ այդ Հայաստանի սահմանները մենք շատ լավ գիտենք, որ հասնում են մինչև Կիլիկիա, հասնում են մինչև Լամշլու, եւ այդ սահմանները այսօր ում չեն ձեռք տալիս, այդ հարցը արդեն ամեն մեկս մեր համար որոշենք ու հասկանանք, ինչի համար այսօր աշխարհը լռել է եւ ինչու համար հանկարծ այսօր շրջանառության մեջ ադրվել Արցախի ճանաչման հարցը, ում կողմից, ինչ քաղաքական խաղա, ում ա դա ձեռք տալիս, ինչա, ինչի հանկարծ որոշեցին շրջանառության մեջ դնել, չեն ասում Արցախի միացումը Հայաստանին, այլ ասում են Արցախի ճանաչում, եւ չեն նշում ոչ տարածք, ոչ մի բան, իսկ պայմանները արդեն պարոն Աբրամյան նշեց, հետալ 7 տարածքները վերել հաստականներին, այդտեղ դեմոգրաֆիան ինչպես կխախտվի, ինչ կլինի, այդտեղի հայերը ինչքան են, կմնան, չեն մնա, նրանք ստիպած կլինեն լքել իրանց բնորանը, թե չլքեն, այդ հարցերը բոլորը մտնում են բաց օդի մեջ։ Մենք այդ հարցերի պատասխանը այսօր ցավոք սրտի չունենք եւ չենք ունենա այնքան ժամանակ, մինչեւ որ Թուրքիան այն նպատակը, որը ինքը դրել է իր առաջ, վերջնականապես լուծի Թուրքիայի կողմից օկուպացված հայկական տարածքների հարցը, այսինքն Արևմտյան Հայաստանի հարցը, որ նա մեկ ընդհանուր փակի այդ հարցը, որ ինքը վերջնականապես կարողանա ներկայացնի Արևմտյան Հայաստանի տարածքները իբրև Թուրքիա պետության տարածք, ինքը այդ հարցին է գալիս, որտեւ ինքը այսօր անընդհատ մենք տեսնում ենք, որ նա փորձում է Նախճիվանից մտնի, բայց նա այդպես էլ չի մտնում Նախճիվանից, որտեւ նա ուզում է, որ պրովոկացիա լինի հայկական կողմից, որ ինքը մեզ ագրեսիվ համարի։ Նու չի լինելու, բայց մեկ Թուրքիան երկար չի դիմանա, որտեւ ինչպես նշեց պարոն Աբրահամյանը, մարտին արդեն լրանում աս ռուս-թուրքական պայմանագիրը, եւ կամ նա պիտի երկարաձգվի, կամ պիտի նոր պայմանագիր, Թուրքիան գիտի, որ իր առաջ կանգնած է հայկական հարցը, եւ ինքը այդ տարածքների մասին վերջնականապես պիտի ինչ որ մի ձևով նորոգված, թե նորից հինը պահելով, ինքը պիտի հանդես գա։ Մինչեւ այդ հանդես գալը, նո, չգիտեմ, ինքը ինչ որ ձևով որոշում է Արցախի միջոցով լուծի։ Իրան 4 քառակուսի Արցախը պետք է չի, 4000 քառակուսի։ Իրան պետք է վերջնականապես խաչքաշի հայկական լեռնաշխարի վրա, որ ինքը մեր բնորանը արդեն վերջնականապես դառնա Իրանը, նո իհարկե ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը այսօր արդեն այն ժողովուրդը չի, ով 15 թվականին հավատաց, որ իրա տեղանում են ավելի ապահով տեղ, եւ ենթարկվեց, այսօրվա 20 տարեկան տղաները ապացուցեցին, որ իրանք իրանց հայրենիքի տերն են, եւ այդ հայրենիքի տերն է նաեւ ավելի մեծ ծերունդը, այնպես որ չգիտեմ, ես հույս ունեմ, որ այս պատերազմը մեր պայքարը նոր է սկսվում, եւ մենք պիտի վերջնականապես կարողանանք միացյալ ուժերով ամբողջ աշխարհով մեկ ծրված հայերով լուծենք մեր պետության հարցը, այսքան բան։ Ավետ։ Արևմտյան Հայաստանի կողմեն ինչ է խնդիրը։ Մենք ինչպես կպատկերացնենք հարցը։ Մեր պետության այստեղ է եւ ինքը մինչև Սևրի տաշնագրին մեր պետությունը արդեն ճանաչված պետությունն է, ինչպես որ ասից ծեզի առաջին Ռուսաստանի կողմեն, հետո միջազգային դերություներու կողմեն, հետո Ամերիկայի կողմեն, ասենք թե մեր պետությունը Արևմտյան Հայաստանը,
բոլոր ամենն ուժեղ պետություներու գողմեն ճանաչում ստացավ։ Սևրի տաշնագրին, որ մենք ալ ստորակրեցինք հայրու գողմեն, ինչ կնշե, կնշե իրեն 92 օդվազին մեջ, որ պետք է պայմանավորվենք Ադրբեջանին հետ արևելյան սահմանը, ասենք թե մեզի համար, ընդհանրապես արևմտյան Հայաստանի համար, Արցախի հարց չկա, գա մինակ և մինակ արևելյան Հայաստանի սահմանի հարցը Ադրբեջանին հետ։ Այդ սահմանը անշուշտ մենք չենք որոշել, Արևմտյան Հայաստան չէ որոշողը, որովհետև Արցախը ունի իր իշխանություն և իր իշխանությունը իրեն սահմանադրության համապատասխան արդեն անոնք որոշել են արցախցին, Արցախի ժողովուրդը, որոշել են սահմանները ինչ կլինեն, անոնք որոշեցին։ Հիմա Ադրբեջանը չի ընդունի, այդ համար օդված 92-ին մեջ գրված է, որ դերությունները հադուկ խումբ մգստյած են այդ խնդիրը որոշելու համար, նշված է այդպես։ Կնշանակ է, որ Մինսկի գրուպը այդ խորհուրդն է, այդ ժողովն է, որ ինքը իբր թե Ամերիկան, Ռուսաստանը և Ֆրանսա պետք է որոշեն վերջի վերջո ինչ բիդելա սահմանը։ Այսինքն պատկերացնեք, որ անոնք այսօր գլրեն, ինչու գլրեն, ինչու գցկեն, որ Ադրբեջանը այդպես մտնե մեր տարածքում, հարց խնդիր մնե, գցկեն, որովհետև անոնք շատ լավ գիտեն, որ Արցախի հարցը գաբունի Արևմտյան Հայաստանին հետ։ Տարածքային մասին չեմ խոսի անմիջապես, կտեսնանք, որ ուղղակի կապ չունի, ասենք թե, որով մեջտեղը Հայաստանի Հանրապետությունն է, բայց իրավանական տեսանկյունեն երկու տարածքները կապված են իրավունքներում համապատասխան։ Այդ համար մենք ինչ ունենք անելու։ Առաջին, անմիջապես մեր դեղաներին հետ դիմադրենք, ինչքան որ գրնանք, նորեն գսեմ, մենք գրնանք ժողովը ներ այսօր, որ շնորհիվ մեր դեղաները, որ առաջի գիծեն, մենք դիմադրենք, երկրորդը շնորհքով ներկայացնենք ամեն դեղ ընդհանուր հայկական հարցը և հայկական իրավունքները շնորհքով ներկայացնենք, որովհետև անոնք գուզեն բաժնվել, օտարները գուզեն բաժնվել հայկական հարցը, որպեսզի այդ հարցը շնորհքով չի ներկայացվի։ Եվ նորեն գսեմ ձեզի, կպատկերացնեք, որ նույնիսկ Արցախի անկախությանը կարող է մեզի վնաս բերել, այդ իմաստով, որ Արցախը, եթե քվարկությունով միացումը կորոշվի, եթե մեծ ամաստությունը թուրք են, եթե հայությունը դարձավ փոքրամաստություն, անդեղ նայեցեք, անոնք պիտի որոշեն ինչ, նույն Արցախ անգախ իբր թե պիտի դառնա Ադրբեջանի, պիտի միանա Ադրբեջանին, ինչու պիտի միանա Հայաստանին, եթե բոլորը պիտի մասնակցեն այդ քվարկությունը։ Նայեցեք ուր գերտան։ Շատ վտանգավոր է, որ մենք բաժնվենք ընդհանուր, մենք բաժնվենք հայկական հարցը բզդիկ խնդիրներով ադրես։ Ընդհանուր պատետը շնորհքով ներկայացնենք, շնորհքով պաշտպանենք։ Եթե մանավանդ, որ Թուրքիոնն է, որ կմասնակցի այդ պատերազմը, եթե ոչ Ադրբեջան, Թուրքիոնն է։ Անգլիան ինքնալ ստորագրել է Սևրի տաշնագիրը, եղավ, լավ գիտես, որ Անգլիան իր քաղաքականություն համապատասխան է ոևէ չափով արևմուտքի քաղաքականության,
Եվ այսօրվան Անգլիայի լրությունը կներկայացնի, որ այդքան ասենք թե հայկական հարսը չի ուզում ընդհանուր ձևով պաշտպանել, այդպես անոնք մտածեցին, որ մենակ եւ մենակ Արցախի վրա լար, բայց այդքան վնաս պիտի բերեն մեզի Արցախի հարսը, Արցախի հարսը կենտրոնացվելով կնշանակե, որ մենք արդեն արևմտյան Հայաստանի հարսը փակեցինք, վերջացել ենք, մենք չունենք այդ խնդիր, ասենք թե Թուրքիան, նայեցեք, Թուրքիան այդքան լավ գզգա, մինակ եւ մինակ Արցախի վրա խնդիրը տնելու, ինքը իրեն համար արևմտյան Հայաստանի հարսը չի կար, բայց գա արևմտյան Հայաստանի հարսը, եւ էսից էս ինչու, օգուտ Թուրքիան, նայեցեք, օգուտ Թուրքիան Արցախի անկախության, որպեսի փակեն Կիլիգիո եւ Հարեմելյան Հայաստանի իրավունքները։ Օրինակ, այսօր մենք Հարեմելյան Հայաստանի համագարկը, որ տարածքային հարսը լուծ է, մենք ինքնավորոշման իրավունքի վրա ստեղծեցինք մեր համագարկը։ Ինքնավորոշման իրավունքը կնշանակե, որ տուն մենք նստած այստեղ, միդի բոլոր մեր պետական մեխանիզմները վերականգնենք, որպեսզի մեր պետությունը աշխատի։ Ինքնավորոշման իրավունքը Արցախի իշխանությունն է այսօր, որ ինքը գոյություն ունի, նախագահական մասը, ազգային ժողովի մասը, կառավարության մասը, ինքնավորոշման իրավունքը սա է։ Անկախությունը կնշանակե աշխարհի դիմաց ճանաչված ես որպես անկախ պետություն օրինական ձևով, օրենքով։ Մենք կար արևմտյան Հայաստան ստացել ենք այդ ճանաչումը օրենքով, արևմտյան Հայաստանը եւ դեֆակտո եւ դե յուրե ճանաչվել է, ճանաչեցին որպես անկախ պետություն առաջին Ռուսաստանը սիսերի։ Ռուսաստանը, Ռուսաստանի քաղաքականություն կապված ասենք սովյետի քաղաքականություն կապված արևմտյան Հայաստանի հետ եւ կապված արևելյան Հայաստանի հետ տարբեր է։ Ինչու? Որովհետեւ սովյետը լավ հասկացավ, որ այսօրվան Հայաստանի Հանրապետության եւ Արցախը մանավանդ Հայաստանի Հանրապետության թուրքական, ասենք թե, եթե ուրիշ բան չէ, թուրքական ծրագիր է, ասենք թե թուրս բերել Օսմանյան կայծությունից թուրս բերել մի հայկական պետություն Ռուսաստանի գտնված դարասկի վրա։ Եսա այդ ծրագիրը իրականացվեց։ Հիմա մենք ուրախ ենք ոևեսևով, որ Հայաստանը վերջի վերջո Հայաստանը ունեցանք, անշուշտ չենք ել, բայց ինչու ունեցանք, ինչպես ունեցանք, այստեղ հետաքրքիր է։ Ադոր համար, երբ Հայաստանի այսօրվան իշխանությունը գսե, մենք պիտի ճանաչենք Արցախի անկախություն, ինչ կնշանակե, եթե կշարունակվի, մենք պիտի ճանաչենք Արցախի անկախություն, ինչ կնշանակե, ես կուզեմ, որ կիսենք միասին, Արցախի անկախություն ինչպես, ինչ սահմաներով, ինչ ժողովրդով, կամ Արցախի անկախությունը կնշանակե Արցախը միացյալ արևմտյան Հայաստանի հետ, ինչու այդ քայլը այդքան կարևոր է Հայաստանի Հանրապետության իշխանության համար, եթե ինչպես կպատկերացնի Հայաստանի Հանրապետության իշխանությունը այսօր Արցախի անկախության ճանաչում որպես լուծում, գրնանք կիսել սա։
Ես ամիջապես ճիշտ չեմ հասկանալ։ Ամիջապես։ Լավ բարերն են, բարերը շատ լավ են, շատ գեղեցիկ է։ Շատ գեղեցիկ է, բայց մեջը ինչ կա։ Մի մեծ հարց եմ ասնալու։ Օգրացում, ոչ շատ։ Այդ միայն դեր։ Արա գտեսնակ գեղեցիկ բարերը եւ պատերազմը մեկ գոմ են գեղեցիկ բարերը մեզի կվնասեն, մյուս գոմ են պատերազմը մեզի կվնասեն։ Ավելի լավ պատերազմով, ավելի լավ դիմանանք, ավելի լավ գրվենք, ունենք պատիվ, ունենք հին պատմություն, ունենք ամեն ինչ դիմադրելու համար եւ ունենք մեր 2 միլիոն զոհերը։ Շնորհակալություն։